Արմենթենսկետկոմ գրում է. Հիդրոթերապևտաբանության և մոնիտորինգի կենտրոնից հայտնում են, որ Երևան քաղաքում հունիսի 30-ի երեկոյան ժամերին հուլիսի 1-ից 3-ին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, հուլիսի 1-ից 2-ին հոր դառած։ Սպասվում է նաև քամու ուժգնացում ամպրոպի ժամանակ 18-ից 23 մետր վարկյան, երեկոյան ժամերին 17-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Հուլիսի 4-ից 5-ին սպասվում է առանձտեղումների եղանակ։ Հանրապետության տարածքում հունիսի 30-ին կեսօրից հետո հուլիսի 1-ից 3-ին շրջանների զգալի մասում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում նաև կարկուտ։ Հուլիսի 1-ից 2-ին առանձին հատվածներում անձրևները կլինեն հոր դառած, հուլիսի 4-ից 5-ին սպասվում է առանձտեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյան 2-ից 5 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ սպասվում է քամ ուժգնացում 19-ից 24 մետր վարկյան արագությամբ։ Արագածոտնի և ից 23 մետր վարկյան արագությամբ։